ամենաշատ մտավախությունը, որ մեզ ասում են մեր քաղաքացիները, այստեղ էլ նոր, ասում են վախի մթնոլորտ կա։ Մարդիկ վախենում են։ Չեն, որովհետև ասում են լայքի համար գործից ազատում են, մասնակցության համար գործից ազատում են, բարևելու համար գործից ազատում են։ Ժողովուրդ ջան, գիտենք, այսպիսի մթնոլորտ իսկապես երբեք չի եղել։ Այսպիսի տրամադրություն, մթնոլորտ Հայաստանում չի եղել։ Բայց մի բան ունենք ձեզ ասելու։ Այս ամեն ինչը, ինչ իրենք արել են ձեր այդ 7 տարի, սկսած քաղաքացու վրա թքելուց, վերջացրած ձեր հարկերը բարձրացնելը, վերջացրած պատերազմները, ձեզ գործից ապօրինի ազատելը, միջնամատ ցույց տալը ինձ հուշում են, կլինի մնացած բոլոր ապօրինությունները, բոլոր տեսակ հարկերը, տուգանքի մատերիալ սարքելը, քաղաքները չզարգացնելը, պարտքը ավելացնելը, դրա պատասխանի օր կա։ Պետք չի, մի եկեք հավաքներին, եթե ձեզ, չգիտեմ, վախեցնում են, լավ, մի ամիս էլ կարաք սրտիկ չդնեք, բայց հունիսի 7-ին այդ ամեն ինչի պատասխանը պետքա տալ։ Հունիսի 7-ն է, ձեր բարեկամներին խնդրում ենք, փոխանցեք, որ հունիսի 7-ն է այս իշխանության արածների պատասխանը տալու օրը, ու պատասխանը հունիսի 7-ի ամենաարդար ու ճիշտը կլինի, որ հունիսի 7-ին ընտրենք 17-ին, որովհետև միասին կարող ենք։